Հավելելով կուզեի մի բանի մասին էլ խոսել, մի այսպես ասած կազմակերպչական հարցի, որտեղ տեսեք դուք ասեք ինչի քաղաքացիների աշխատավարձերը, թոշակները բարձրացնելու հարցում կառավարությունը այդքան ակտիվ չի, ինչքան շահառուների որոշակի խմբի, այստեղ պետք է խոստովանել, որ կա նաև տեխնիկական պատճառ, կներեք այդ բառի համար, որովհետև մի բան է շահառուների 2000 հոգանոց խմբի թոշակ բարձրացնելը, և ուրիշ բան է շահառուների 500,000, 600,000 մարդուց բաղկացած խմբի թոշակ բարձրացնելը։ Այս դեպքում նաև պետք է հասկանանք, որ ծախսելի, համախառն ծախսերի համադրությունը անհամեմատելի է։ Այնտեղ 1000, 2000, 3000 դրամով, 4000, 5000 դրամով թոշակ կամ վճարում բարձրացնելու համար տասնյակ միլիարդավոր դրամներ են պետք, ու ամեն տարի, դա մի տարով չի, որ այս հարցի ամենակարևոր հատվածն է։ Մի անգամ այդ որոշումը կայացրեցիր, վերջ, այդ գնաց տասնյակ տարիներով, ասենք 100 միլիարդների պետական ծախսի մասին է խոսքը, ինչը իհարկե նաև մեր պարտավորությունն է, որը մենք ստանձնել ենք և որը մենք պետք է անենք, բայց նաև մենք այս հնդացս շահառուների ավելի սահմանափակ խնդիրների, սոցիալական ավելի սահմանափակ խմբերի սոցիալական խնդիրներ լուծելով, մենք նաև քայլ-քայլ այսպես փուլային եղանակով ավելի ընդլայնված խնդիր ենք լուծում, համեցեք, պան վարչապետ, ըստ էության դուք ճիշտ եք, սոցիալական երաշխիքներ տրամադրելու քաղաքական կամքի նաև բացակայության արդյունքում ա եղել, որ սահմանադրական դատարանի որոշումն է եղել տարբերակված և խտրական վերաբերմունքի մասով, որտև 1999-ից մինչև 2016 թվականը ըստ էության 8 անգամ օրենք է փոփոխվել նշված պաշտոնատար անձանց կենսաթոշակի իրավունքի պայմանների ուրեմն առումով, այս դեպքում մենք միասնական և ստանդարտացված մոտեցմամբ փակում ենք այդ հարցը, և քանի որ հնչեց նաև այլ ուրեմն մեր հայրենակիցների կենսաթոշակային ապահովության պայմանների մասին, ցանկանում եմ զեկուցել նաև, որ օրակարգի չզեկուցվող 16-րդ հարցն ըստ էության վերաբերվում է կենսաթոշակային ապահովությանը, որով մենք լուծում ենք մի շարք խնդիրներ, որոնք վերաբերվում են աշխատանքային կենսաթոշակին, զինվորական կենսաթոշակին, ծերության, հաշմանդամության, կերակրողին կորցնելու դեպքում, ուրեմն նպաստներին, և առաջարկում ենք մի շարք կարգավորումներ և բարելավումներ, բերեմ երկու հատ օրինակ, եթե օրինակ հաշմանդամություն ունեցող երեխային խնամելու դեպքում ներկա կարգավորումներով ծնողին տրվում է առավելագույնը 10 տարի աշխատանքային ստաժի իրավունք, այս նոր կարգավորումով մենք տալիս ենք մինչև 18 տարին լրանալ ամբողջական ժամանակահատվածի համար ուրեմն աշխատանքային ստաժի իրավունք, և երկրորդ կարևոր մի շարք են բարելավումները, օրինակ տարին մեկ պետք է քաղաքացին անպայման, եթե ոչ կանխիկ, պետք է ստանա կենսաթոշակը, մոտենա բանկ, դիմում լրացնի և իր ներկայությունը հավաստի, որ ինքը Հայաստանի Հանրապետությունում է, նոր առաջարկող կարգավորումներով, եթե տարվա ընթացքում որևիցե գործառույթ կիրականացնի միասնական սոցիալական ծառայության որևիցե կենտրոնում, համակարգում արդեն կփաստվի իր ներկայություն, և քաղաքացուն հավելյալ մենք չենք ուղարկի բանկ դիմում գրել և այլն, այսինքն այստեղ կարգավորումները և բարելավումները կենսաթոշակային ապահովության չզեկուցվող 16-րդ հարցում բավականին շատ են, և ըստ էության մի շարք խնդիրներ լուծվում են նաև դրանով։ Շատ լավ, խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք։ Պարոն վարչապետ, ուզում եմ նաև արձանագրենք, որ այս փաթեթը մի քանի փաթեթների համադրումը, մենք տարբեր շատ փաթեթներ ունենք ազգային ժողովում, քննարկում էր նաև կառավարությունում և աշխատակազմում, և ազգային ժողովի հետ շատ սերտ համագործակցությամբ, ուզում եմ դա անպայման նշել, մենք կարողացանք գլուխ բերել այս ուրեմն նախագիծը, և այսպես շատ բարձր և լավ ստանդարտ համակարգի համար սահմանել, կարծում եմ, որ սա ինստիտուցիոնալ զարգացման կարևորագույն քայլերից մեկն է ոլորտի։ Շատ լավ։